Եվ ապա երկնքի վրա մարդու որդու նշանը պիտի երևա, եւ այդ ժամանակ երկրի բոլոր ազգերը լացուկոց պիտի անեն, եւ պիտի տեսնեն մարդու որդուն, որ գալիս է երկնքի ամպերի վրայով, զորությամբ եւ բազում փառքով, եւ նա պիտի ուղարկի իր հրեշտակներին մեծ շեփորով, եւ պիտի հավաքեն նրա ընտրյալներին 4 կողմերից, երկնքի ծագերից մինչև մյուս ծագերը։ Թզենուց սովորեցեք առակը, որովհետև երբ նրա ոստերը կաղղեն եւ տերևը ցցվի, կիմանանք, որ ամառը մոտ է, նույնպես եւ դուք, երբ այս բոլորը տեսնեք, իմացեք, թե մոտ է նա դռների առաջ։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այս սերունդը չպիտի անցնի, մինչև որ այս ամենը կատարվի։ Երկինք եւ երկիր պիտի անցնեն, բայց իմ խոսքերը չպիտի անցնեն։ Բայց այդ օրվա եւ ժամվա մասին ոչ ոք չգիտե, ոչ երկնքի հրեշտակները, ոչ էլ որդին, այլ միայն հայրը։ Մատթեոսի ավետարանի այս հատվածում մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսում է աշխարհի վախճանի մասին։ Եվ որպես աշխարհի վախճանի նշան, կարապետ, աշխարհի վախճանը ավետող, ազդարարող, ասում է խաչը պիտի երևա երկնքում, մարդու որդու նշանը պիտի երևա երկնքում։ Բայց մինչև աշխարհի վախճանի գալը, մենք բոլորս աշխարհը պիտի պատրաստվի այդ վախճանին, որտև ամեն ինչի վերջին պետքա պատրաստվել, ամեն ինչի վերջին պետքա նախապատրաստվել, որ այդ վախճանը, որ այդ վերջը մեզ համար բարի լինի, որովհետև ժամանակավորը մի օր պիտի ավարտվի եւ պիտի սկսվի անժամանակը, հավիտենականը։ Իսկ հավիտենականը լինում է երկու տեսակ, բարի հավիտենականություն եւ չար հավիտենականություն։ Բարի հավիտենականությունը երկնքի արքայությունն է Աստծո մոտ, չար հավիտենականությունը Աստծուց բաժանված վիճակն է, դժոխքի հավիտենական դատապարտությունը։ Եվ այս ամեն ինչին, որպես նշան, կարապետ, այս ամեն ինչը պիտի սկսվի երկնակամարում լուսեղեն խաչի երևալով։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի նշանը պիտի երևա, մարդու որդու նշանը պիտի երևա, եւ ասում է այդ պահին բոլոր ազգեր աշխարհի լացուկոց պիտի անեն։ Ինչի՞, որտեվ չհավատացին եւ չպատրաստվեցին այդ օրվան։ Ճիշտ այնպես, ինչպես չհավատացին եւ չպատրաստվեցին ջրհեղեղին։ Նոյը 100 տարի քարոզում էր, որ մարդիկ աշխարհը պիտի կործանվի ջրհեղեղով։ Ինչով եք զբաղված, պատրաստվեք, ծաղրում էին Նոյին։ Բանի տեղ չէին դնում Նոյի ասածը, եւ երբ որ ջրհեղեղը սկսվեց, բոլորը լացուկոց արեցին, ողբի մեջ ընկան, բայց էլ ինչ օգուտ, արդեն ուշ էր։ Ջրհեղեղը սրբեց, բոլորին տարավ։ Ճիշտ այդպես էլ ասում եմ, մի օր պիտի մարդու որդու նշանը երևա երկնակամարում եւ բոլորը լացուկոց պիտի անեն, բոլոր ազգերը լացուկոց պիտի անեն, որովհետեւ չհավատացին եւ չպատրաստվեցին այդ օրվան։ Իսկ ովքեր հավատացին եւ պատրաստվեցին, ինչպես Նոյ եւ իր ընտանիքը, նրանք ապահով պիտի լինեն, ուրախ պիտի լինեն, որտեւ նրանց համար հասել է օրը, ժամը փրկության, երկնքի արքայություն մտնելու։ Այսօր հայ առաքելական Սուրբ եկեղեցին մի շատ իր համար կարևոր եւ սիրելի տոն են կատարում։ Վարագա Սուրբ խաչի տոնը։ Ինչ տոն է սա։ Մենք ունենք խաչի ուրիշ տոներ են, 2 շաբաթ առաջ խաչ վերածն էր, Սուրբ խաչն էր։ Հետո ունենք Երևան խաչի տոն, Գյուտ խաչի տոն։ Այս տոները բոլոր եկեղեցիներն էլ տոնում են։ Գյուտ խաչը, Երևան խաչը, խաչ վերածը, բայց Վարագա խաչը միայն հայոց եկեղեցին է տոնում, որտեվ սա զուտ հայկական տոն է։ Ինչի հետ է կապված այս տոնը։ Ուրեմն 4-րդ դարում, երբ որ Ռիփսիմյանց կույսերը Հայաստան եկան,
Սուրբ Հռիփսիմեի պարանոցից կախված կար մի փոքրիկ խաչ, որը Քրիստոսի խաչափայտից էր, այդ խաչը, փայտե խաչը Քրիստոսի խաչափայտից էր, իսկ որտեղից էր հայտնվել Հռիփսիմեի մոտ խաչափայտի այդ մասունքը, ուրեմն առաջի դարում Կլավդիոս Կայսեր, Ռոմի Կլավդիոս Կայսեր կինը Թաքուի պատրոնիկեն եկել էր Երուսաղեմ, որտև ինքը քրիստոնյա էր, Պետրոս Առաքյալի քարոզությամբ հավատացել էր Քրիստոսին եւ եկել էր Երուսաղեմ սրբազան վայրերը, տերունական վայրերը այցելելու իր երկրպագությունը եւ իր աղոթքն անելու։ Եվ իր այնտեղ գտնվելու ժամանակ Հակոբոս Առաքյալը պատրոնիկեին տվեց, ընծայեց խաչափայտի մի փոքրիկ մասունք, որը Թաքուին իր հետ տարավ Ռոմ։ Եվ այդ խաչափայտի մասունքը գտնվում էր Ռոմի թագավորական տոհմում, Կայսրերի դինաստիայում, եւ փոխանցվում էր սերնդեսերուն, եւ այդպես փոխանցվելով հասավ Հռիփսիմեին, որը կայսրական ընտանիքից էր, թագավորական ընտանիքից էր։ Ուրեմն Սուրբ Հռիփսիմեին իր հետ բերեց Հայաստան խաչափայտի մասունքը։ Մասունքի միջոցով Հռիփսիմեանց կույսերը բազմաթիվ հրաշքներ գործեցին։ Դևեր հալածեցին, ախտաժետներին բժշկեցին, համաճարակներ վերացրին, բազմաթիվ գործեր արեցին Հայաստանի մեջ, բայց նաև աստվածային ներշնչումով, Սուրբ Հոգու ազդումով իրենք այդ խաչափայտի մասունքը թողեցին Վանի մոտ գտնվող Վարագա լեռան Գալիլեա գագաթում։ Եվ այնտեղ մնացին նաև մի քանի կույսեր եւ քահանաներ։ Մնացածը եկան Վաղարշապատ եւ ինչպես գիտենք պատմությունը նահատակվեցին։ Գրիգոր Լուսավորիչը խոր վիրապից դուրս գալուց հետո այցելեց այնտեղ։ Այցելեց եւ քաջալերեց նրան, եւ նրանք եկեղեցի կառուցեցին այդտեղ, այսինքն Վարագա լեռան վրա գտնվող կույսերը իրենց քահանաների հետ։ Եկեղեցի կառուցեցին եւ այնտեղ ապրեցին եւ սպասավորում էին Սուրբ նշանին, խաչափայտի մասունքին, որը գտնվում էր այնտեղ։ Սակայն ասում է այնտեղի կլիման դաժան էր եւ իրենցից հետո որևէ մեկը իրենց մահից հետո որևէ մեկ այնտեղ չմնաց։ Եվ այսպես խաչափայտի մասունքի տեղը մոռացվեց, կորսվեց։ Սա տեղի ունեցավ 4-րդ դարի սկզբներում։ Բայց հայոց աշխարհում ասում է գիտեին, որ Վարագա լեռան վրա կա խաչափայտի մասունք, որ Հռիփսիմեն իր հետ բերել էր Հայաստան, բայց մասունքը չէին գտնում, որևէ մեկը տեղը չգիտեր։ Եվ ահա 7-րդ դարում 653 թվականին մի ճգնավոր Թեոդիկ անունով իր աշակերտ Հովելի հետ գնաց Վարագա լեռ եւ իրենց նպատակն ինչ էր խնդրել Աստծուն, որ Աստված խաչափայտի մասունքը հայտնի, որտեղ է, ցույց տա, գտնեն խաչափայտի մասունքը եւ եկան այստեղ երկարատև աղոթքներով, ծոմապահությամբ, ճգնություններով հայցում էին խաչափայտի մասունքի տեղը Աստծուց։ Եվ ասում է, քանի գնում էր իրենց սրտի ջերմությունը, ջերմեռանդությունը գտնելու մասունքը ավելի էր բորբոքվում։ Ի վերջո որոշեցին, որ երկարատև ծոմապահությամբ պիտի աղոթքներով խնդրեն Աստծուց։ Եվ 12 օր ասում է ոչինչ չկերան, չխմեցին, անսվաղ ծոմ պահեցին եւ աղոթում էին Աստծուն։ Եվ մարդասեր Աստված, ով կատարում է իր երկյուղածների կամքը, լսում է նրանց եւ գիշերամեջին, երբ նրանք աղոթում էին լեռան գագաթից, որտեղ պահված էր սուրբ նշանը, ահավոր ձայնով նրանց նշան է տալիս, ինչից զարմացած նրանք նայում են դեպի լեռան գագաթը եւ այնտեղ պայծառ լույս են տեսնում։ Լույսը իր չափով եւ ձևով այնպիսին էր, ինչպես այնտեղ գտնվող մասունքը։
ճգնավորները շարունակում են զարմացած նայել լույսին, որ աստիճանաբար պայծառանում էր եւ լուսավորում ամբողջ լեռը, առավել քան արեգակի լույսը, որով սքանչանալով փառավորում էին Աստծուն։ Ապա տեսնում են լույսի 12 սյուներ, որոնք վեր են խոյացել երկրից դեպի երկինք։ Ամբողջ լեռը լցվում է անուշահոտությամբ եւ հրեշտակների օրհնության երգերով։ Մինչ կրոնավորները վայելում էին այդ սքանչելիքը, որ տևեց կեսգիշերից մինչև օրվա 6-րդ ժամը, այսինքն կեսգիշերից մինչև ցերեկվա ժամը 12-ը։ Սուրբ մասունքը իր մասնատուփով հանդերձ ելնում է վեմից եւ լույսերի մեջ վեր բարձրանալով, ցորարձակելով գալիս եւ մտնում է եկեղեցի եւ վերաբերվում Սուրբ Սեղանին, լույս ճառագայթելով 6-րդ ժամից մինչև 9-րդ ժամը։ Մինչ ճգնավորները զարմանքի մեջ էին, խաչանիշ լույսից նրանց ձայն է հասնում, որն ասում է. Քրիստոս հաճեց բնակվել սուրբ նշանի մեջ հայոց աշխարհի պահպանության եւ փրկության համար։ Եվ նրանք առաջ գալով մեծ ահով ու դողով տեսնում են սուրբ նշանը, սուրբ սեղանի վրա լույսով պարուրված։ Ապա այն վերցնելով իրեն ձեռքը արտասվալից համբուրում են եւ գոհանում Տիրոջից։ Այս սքանչելի տեսիլքը ոչ միայն նրանց է երևում, այլև լեռան շրջակայքում բնակվող բոլոր մարդկանց, ովքեր ակներև տեսնում էին լույսը, որ ծագեց Վարագա լեռան Գալիլա կոչվող գագաթից։ 12 օր շարունակ լույսի սյուները 12 օր, մի րոպե չէր, մի ակնթարթ չէր, 12 օր շարունակ լույսի սյուները շրջապատել էին լեռան գագաթը։ Ժողովուրդը եպիսկոպոսներով ու քահանաներով հանդերձ բարձրանում է լեռը։ Նրանց հետ նաև վարդ իշխանը իր զորքով, իշխանած իշխան վարդ Պատրիկը, հարցնում ճգնավորներին տեսիլքի եւ լուսեղեն սյուների մասին։ Նրանք էլ կարգով պատմում են ամեն ինչ, մեկ առ մեկ, եւ ցույց են տալիս եկեղեցու սեղանին վերաբերված սուրբ նշանը, որին ժողովուրդը երկրպագում էր եւ փառք տալիս Աստծուն։ Իսկ անուշահոտության բուրումը դեռ երկար ժամանակ շարունակում էր բազմությանը զմայլել, ովքեր էլ հիացած օրհնում եւ փառավորում էին Աստծուն սուրբ խաչի երևման համար։ Այս ամենից հետո Նեսես երրորդ Տայեցի շինող հայրապետը կարգ է սահմանում ամեն տարի այդ օրը տոնել Վարագա Սուրբ Խաչի տոնը այսօր։ Քրիստոսի եւ նրա Սուրբ Խաչի փառքի համար, ապա 12 եկեղեցիներ են կառուցում 12 լուսեղեն սյուների երևման տեղերում, իսկ այն եկեղեցին, ուր եկավ եւ հանգրվանեց Սուրբ նշանը, ընդարձակելով նորոգում եւ տեղում վանք շինում, որը կոչվում է Վարագա վանք, որը արևմտյան Հայաստանում է Վան քաղաքի մոտ, այսօր ցավոք սրտի կիսա ավեր, կիսա խոնարհված վիճակում։ Ինչ էր այս պատմությունը։ Աստված հայտնեց։ Ինչ հայտնեց։ Խաչապայտի մասունքը տվեց մեր ժողովրդին, մեր ազգին։ Ում միջոցով։ Այդ երկու ճգնավորների, Թոդիկի եւ Հովելի միջոցով, իրենց ջանքերով, իրենց ճգնություններով, իրենց աղոթքներով։ Ասում է, ով որ խնդրի, կստանա, ով որ փնտրի, կգտնի, ով որ բախի, նրա առաջ դուռը կբացվի։ Եթե խնդրող չկա, ինչ պիտի ստանանք։ Եթե բախող չկա, ինչ դուռ պիտի բացվի։ Եթե փնտրող չկա, ինչ պիտի գտնենք։ Այսօր մենք բոլորս, եւ ոչ միայն այսօր, Ադամից սկսած բոլոր մարդիկ, մինչև մենք, ինչ որ բաների կարիք ունենք այս աշխարհի մեջ, ամենատարբեր բաների։ Ոմանք հանապազորյա հացի կարիք ունեն, ոմանք առողջության կարիք ունեն, ոմանք
նյութական կամ ուրիշ տեսակի հարստության կարիք ունեն, ոմանք հոգևոր կարիքներ ունեն, հոգու խաղաղության կարիք ունեն, տարբեր բաների կարիք ունեն մարդիկ, ու բոլորն ունեն, ու մարդիկ փնտրում են այդ կարիքները աշխարհի մեջ, փնտրում են իրար մեջ, փնտրում են այս աշխարհի մեջ, փնտրում են հողի տակ, գանձեր են փնտրում հողի տակ, փնտրում են օդի մեջ, բայց որտեղ է պետք փնտրել այդ ամեն ինչը, վերև է պետք նայել, երկինք է պետք նայել, Հովելն ու Թոդիկը փնտրում էին, ինչ էին փնտրում, խաչապայտի մասունքն էին փնտրում, ումից էին խնդրում, Աստծուց էին խնդրում, ինչպես էին փնտրում, աղոթքով էին փնտրում, այսինքն խնդրում էին և իրենց տրվեց, բախում էին Աստծո դռները, այդ դռները բացվեց, փնտրեցին և Աստված իրանց ցույց տվեց, բայց մենք ինչ ենք անում, չենք փնտրում այդպես, ինչպես մեր հայրերն էին փնտրում, մենք ուրիշ տեղ ուրիշ բաներ ենք փնտրում, դրա համար էլ միշտ այս վիճակին ենք, ու քանի գնում այնքան վատանում ենք, այսօր քիչ ենք մենք հոգևոր բան փնտրում, այսօր մենք կարիքն ունենք նյութական մարմնավոր բաների, առողջության, հաջողության, հարստության, փողի, տուն տեղի, ամեն ինչի, բայց ոչ հոգու խաղաղության, բայց ոչ երկնքի արքայության, մինչդեռ ավետարանը մեզ հակառակն է ասում մի բան փնտրեք, միայն երկնքի արքայությունը և Աստծո արդարությունը, և ամեն ինչ կտրվի ձեզ, և Աստված, քանի որ մեր հայրերը փնտրում էին, Աստված տալիս էր, ես մի քանի բաներ կասեմ, որ Աստված տվել է, մեր հայրերը փնտրում էին, Աստված մեզ տվեց Էջմիածինը, ինքը իջավ, ասեց այ ձեզ տալիս եմ ես, առեք, ապրեք, հայ ժողովուրդ, Էջմիածնով ապրեք, այսօր ում է պետք Էջմիածինը, ոչ մեկին, հիմա գնացեք Էջմիածին տեսեք, քանի մարդ կա պատարեքին Էջմիածնում, բա ոչ միայն տաճարը, պիտի ամբողջ Էջմիածնի տարածքը ասեղ գցելու տեղ չլներ, որտև Աստվածաշնորհ սրբություն է, որևէ ազգաշխարհում կերազեր ունենալ Էջմիածին, Աստված մեզ տվել է, բայց մեզ պետքը չի, գնում ենք Էջմիածին մենակ նկարվելու համար, փառք Աստծո, լավ է վերջերս արդեն արգելել են տաճարի մեջ նկարվել, մարդիկ էլ դուրսն են նկարվում, տաճարի կողքերում են նկարվում, Աստված մեզ տվել է սրբություններ, Թադեոս առաքյալը, Սուրբ Գեղարդը, որը մեխվել էր Քրիստոսի կողի մեջ և ներկվել, սրբագործվել էր Քրիստոսի արյամբ, մեզանում Էջմիածնում է, Սուրբ Գեղարդը հանում են տոնից տոն, քանի մարդ է գնում Գեղարդը համբուրելու, քանի մարդ է գնում Գեղարդից օրհնություն ստանալու, այդ հերթը Գեղարդին մոտենալու, պիտի Էջմիածնից հասներ Երևան ու գնար հասներ մինչև Մեղրի, բայց մարդ չկա, կգնաս 5 րոպեում կմոտենաս Գեղարդին, այսինքն ոչ մեկին պետք չի, Աստված մեզ տվեց Հովհաննես Մկրտչի գլուխը Գանձասարում, Աստված մեզ տվեց Գրիգոր Լուսավորչի թոռան, Սուրբ Գրիգորիսի մասունքները Ամարասում, ինչ արեցինք, կորցրինք սաղ, Աստված մեզ տվեց Վարագավանքը, ուր այսօր Վարագավանքը, քրդական գյուղի մեջ, Վան քաղաքի մոտ, բանալիներն էր մի հատ քուրդ Ախմետի ձեռքին, որ գնում ես պիտի խնդրես Ախմետը բացի, դու մտնես քո սրբավայրը ու դուրս գաս, ինչի համար, Աստված, որ մարդուն մի բան տալիս է, և որ այդ մարդը տեսնում է Աստված, որ այդ բանը այդ մարդուն պետք չի, ձեռից առնում է, ու տանում է տալիս է նրան, ում որ պետք է այդ, շնորհներն էլ ատենց, մենք գիտենք, չէ,
Մեկը եթե մի շնորհով օժտված է եւ շնորհը չի օգտագործում, կորցնում է այդ շնորհը։ Երաշտական շնորհ կլինի, գիտության շնորհ կլինի, թե սպորտի շնորհ կլինի, ինչ ուզում ալնի։ Եթե մարդը դրա վրա չի աշխատում, կորցնելու է։ Առավել եւս հոգեվորը։ Աստված մեզ առատապես տվել է եւ օրհնել է, բայց մենք թողած աշխարհի մեջ ուրիշ բաներ ենք ման գալիս։ Ասում է մի մարդու թագավորը կանչում է պարգևատրելու, առատ պարգևներ տալու, այդ մարդը մոտենում է թագավորի պալատի պարիսպներին եւ այնտեղ տեսնում է թագավորական պալատի աղբամանը եւ սկսում է մեջը քջուչ անել։ Ասում է դե թագավորական պալատ է, էլի լավ բաներ կլինի մեջը։ Մենք նման ենք այդ մարդուն։ Գոնե գնա թագավորից պարգև ստանա, աղբամանի մեջ քջուչ է անում։ Թագավորը մեզ խոստացել է երկնքի արքայություն, հավիտենական կյանք, ամեն բարի պարգևներ երկնքից են, լույսի հորից, բայց մենք չենք փնտրում երկնքում, մենք աշխարհի մեջ ենք փնտրում։ Աստծուց խնդրելու փոխարեն այս աշխարհում ենք ուզում մեր պետքերի եւ կարիքների բավարարումը գտնել։ Դրա համար էլ այս վիճակի մեջ ենք։ Երբ որ մենք կհասկանանք, որ ամեն ինչ Աստծուց է եւ Աստված է տալիս եւ Աստծո օրհնությամբ է եւ վերև կնայենք, այն ժամանակ ամեն ինչ ուրիշ կլինի մեզանում։ Մենք ուրիշ մարդիկ կլինենք։ Մենք սիրով կապրենք, ոչ թե չարությամբ։ Մենք միաբան կլինենք, ոչ թե բաժանված։ Մենք իրար կհասկանանք, ոչ թե չենք հասկանա։ Այսօր մենք ոչ մեկս իրար չենք հասկանում։ Նույնիսկ մեր տների մեջ իրար չենք հասկանում, մեր տանեցիների հետ, էլ չասեմ հարևանի հետ, ընկերոջ հետ, աշխատակցի հետ, կամ առավել եւս ազգային մակարդակով։ Ասում ենք միաբանվենք, ո՞նց միաբանվենք։ Միաբանվելու մի տեղ կա, երբ որ մենք երկինք նայենք, կմիաբանվենք, երբ որ մենք տարբեր տեղեր ենք նայում, չենք կարա միաբանվենք։ Այսօր Վարագա խաչի տոնն է, եւ Աստված Վարագա սուրբ նշանը, սուրբ խաչը տվեց մեզ որպես օրհնության միջոց։ Եվ մենք պիտի հասկանանք ես ու գնահատենք եւ մեծ ակնածանքով, մեծ երկյուղով վերաբերվենք Աստվածային բոլոր պարգևներին, սկսած Աստվածաշնչից, վերջացրած մեր կյանքերով, որ Աստված մեզ տվել է, եւ հասկանանք, թե ինչի համար պիտի ապրենք, ինչպես պիտի ապրենք, ինչ պիտի անենք, որ բարի լինի, որ ճիշտ լինի, որ մենք գոհանանք, որ մենք տրտում, դժգոհ եւ անգոհունակ չապրենք այս աշխարհի մեջ, տրտնջալով չապրենք, դժբախտ չլինենք, որ մենք երջանիկ լինենք։ Իսկ երջանկությունը Աստծուց է գալիս եւ առանց Աստծու չկա երջանկություն։ Թող Աստված մեզ բոլորիս վեր նայելու, մեր աչքերը երկինք հառած ապրելու շնորհ եւ ողորմություն անի, որպիսի երբ որ լուսեղեն խաչ երևա երկնքում, ոչ թե մենք կոծենք ու ողբանք, այլ մենք ուրախանանք ու ցնցանք, որ հասավ մեր փրկության օրը։ Ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը թող բոլորիս հետ լինի։ Ամեն։